Gordon Street-ի այս թողարկումը կհետաքրքրի հատկապես Լոնդոնի սիրահարներին։ Ashley-ն ու Stephen-ը հյուրընկալում են իրենց ընկերոջը Միացյալ Նահանգներից և զբոսնում նրա հետ Լոնդոնում։ Ինչ վայրեր են նրանք այցելում, ինչպես է իրականում կոչվում Big Ben-ի աշտարակը և ինչ գաղտնիքներ է այն պարունակում, կիմանաք դիտելով այս թողարկումը։ Այս անգամ ևս բրիտանական խորհրդի ուսուցիչ Ռոբը կօգնի հասկանալ ամերիկյան և բրիտանական անգլերենի տարբերությունները։ Դիտեք 5 շաբթի, ժամը 18-ին, հայկական երրորդի եթերում։